Русац лезу, дасаран, навец. Т. Т. Антенна. Выше крыши. Все увидит, все услышит. Телевизоры включаем, у экранов не скучаем. Важутен Мэг. Прочитаем парами. Полосатый тигр, красивый тигр, сердитый тигр, добрый тигр. Маленький котенок, красивый котенок. Большой тигр, маленький тигр. Лохматый щенок, пушистый щенок. Важу тюнгерьку. Прочитаем. Обратим внимание на произношение тя-ся. Нравится, улыбаться, рассердился. Важу тюнгерек. Прочитаем. Обратим внимание на произношение буквы О. Картуем. Ушадриցուն դարցնում օ հնչյունի արտասանությանը։ Парасьонак, заворчит. Посмотрел, потом говорил, поднимал они։ Պաժություն 4. Внимательно прочитаем слова с буквой мягкий знак. Ушаդիր կարթում ենք բառերը միախկի սնակ տարով. зерчать, жить, спать, гулять, быть, очень, теперь, только. Վարժություն 5. Прочитаем, повторим несколько раз. Կարդում ենք կրկնում մի քանի անգամ։ Был заричит на его усы. На кавоте жили однажды встретили его маленького большого. Նա ուчимся читать сказку. Սովորում ենք կարդալ հեքիաթը։ Маленький Игорь покрык вагра. Баласатый тигр был красивый, но очень сердитый. Гцавор Вагрэ шат гыга тигэр, бац шат баркац кот. Встретит поросёнка, заворчит. Хандипумэр хозукин եւ մռնչում. Встретит медвежонка, зарычит. Хандипумэр արջուկին, մռնչում. Но как то большой тигр встретил маленького котёнка, бац мианքամ մեծ Вагрэ հանդիպեց փոքրիկ կատվիկին. Он хотел уже зарычать, но посмотрел на его усы и понял, котёнок - это маленький тигр. Նա ցանկացավ մռնչալ, բայց նայեց նրա բեղերին ու հասկացավ, որ կատվիկը փոքրիկ վագր է։ И сказал так, да большой тигр. Давай жить вместе. Այդ ժամանակ մեծ վագրը ասաց. Արի միասին ապրենք։ И стали они жить вместе. Նա նրանք սկսեցին ապրել միասին։ Вечером они смотрели телевизор. Потом большой тигр укладывал маленького тигра спать и пел ему песенки. Երեկոյան նրանք միասին հերոստացույց դիտեցին։ Իսկ հետո մեծ վագրը ապարկեցրեց քնելու փոկրվագրին եւ նրա համար երկեր երկեց։ Ամալինգի տիգր ուčil մեծ թիգրը լինել միշտ բարի։ Իսկ փոկրիկ վագրը սովորեցրեց մեծ վագրին միշտ բարի լինել։ Եթե մեծ հիգորը բարձրացնում էր մեկի ձեռքը, փոքր հիգորը говорил. Երբ եթե մեծ վագրը ինչ որ մեկի վրա թաթը բարձրացնում էր, ապա փոքր վագրը նրան ասում էր. Նինադա, on мне очень нравится. Պետք չէ, նա ինքն շատ է դուր գալիս. И большой тигр только улыбался. Եվ մեծ վագրը միայն ժպտում էր. Так они жили. А спас, норан կապրում էին։ Ноатնաշ դե պաշլի անի գուլյատի ի վստրետիլ լախմատովա շենկա։ Բայց մի անգամ նրանք գնացին զբոսնելու եւ հանդիպեցին փոքրիկ շնիկին։ Մալինկի տիգըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը Нրան կանգնեցրեց մեծ վագրը եւ կամած ասաց. Նյնադա, он мне нравится. Он такой же пушистый и маленький, как ты. Պետք չէ նա ինձ դուր է գալիս. նա ինձ փափուկ ու մազոտ է ինչպես դու։ Փոխրիկը։ Ուտ տակ սերդիտի տիգեր դարձл добрым, а зпас баркацкот вагрը դարձավ բարի։ Տեպեր տիգեր, կատյոնակ եւ ճինոկ ղիվուտ վմեստի։ Այժմ վագրը Կաթիկը եւ շնիկը ապրում են միասին. Они уч-у друг другу быть всегда добрыми. Նրանք մեկը մյուսին սովորեցնում են միշտ լինել բարի։ Վարժություն 6. Найдем в сказке антонимы։ Հեքիաթում գտնենք հականշներ։ Վարժություն 7. Прочитаем, вместе точек скажем нужные слова։ Կարդում ենք կետերի փոխարեն ասում անհրաժեշտ բառերը վարժություն 8 Սկզանամ դա, իլի ոչ։ Ասում են այո կամ ոչ։ Այո, այո, այո ասում են, երբ ճիշտ է համապնում է տեքստի հետ նախադասությունը, ոչ, երբ չի համապնում։ Կակտը տիգը վстретил маленького теплёнка։ Մի անգամ վագրը հանդիպեց փոքրիկ թռչնակի։ Կակտը տիգը վстретил маленького котёнка։ Մի անգամ վագրը հանդիպեց փոքրիկ կատվիկի։ Վեչերո մանի танцевали. Երիկոյան նրանք ողարեցին։ Վեчеру мы нани смотрели телевизор։ Երիկոյան նրանք հեռուստացույց դիտեցին։ Վարժություն 9. Как он встретил большой тигр, он handipeц мецвагрը, кому учил котёнок большого тигра? Чему учил котёнок большого тигра? Инч սովորեցրեց կատուն մեծ վագրին? Как он их встретили на прогулке? Նրանք ում handipeցին զբոսանքի ժամանակ второй сердился друг и вбаркацав. Չի՞մու տալ ուչիթ մեծ տիգր կատյոնկա։ Ինչ սովորացրեց մեծ վագրը կատվին։ Չի՞մու ուչը դրուկ դրուկ տիգր, կատյոնկա ու շնոկ։ Ինչ են սովորեցնում մեկը մյուսին վագրը, կատվիկը եւ շնիկը։ Վարժություն 10-ը։ Ռասկաժեմ սկազկու, պատմում են հեքիաթը։ Վարժություն 11։ Փորձուեմ ռասկազալ սկազկու ատ իմենը բալշովա տիգրա։ Փորձում ենք հեքիաթ պատմել մեծ վագրի անունից։ Можно начать так. Кареле скисել այդպես. Однажды я встретил маленького котёнка. Մի անգամ ես հանդիպեցի փոքրիկ կատվին։ Я уже хотел зарычать, но вдруг увидел. Ես արդեն ցանկանում էի մռնչալ, բայց հանկարծ տեսա։ Բաժին 12։ Կարդտայմ շուտկու, նաзовյոմ սլավա վկատորիխ ես զվուկ տա։ Կարդում ենք հումորը, անվանում ենք А Телефон. Телефон любому нужен. С телефоном каждый дружен. Снял малыш тигренок трубку, вызывает друга отку Говорит он ей ры, -ры Здравствуй, друг мой. Ры-ры-ры. Харахоса -ры Анражеште. -ры. Харахоса Балурин Մի անգամ փոքրիկ վագրը վերցրեց լսափողը եւ զանգեց իր ընկեր Բադիկին։ Ռի-ռի, բարև իմ ընկեր։ Падумаем и скажем, как ответила утка тегрёнку։ Ինչիք մտածենք եւ ասենք, թե ինչպես կարող էր պատասխանել Բադիկը Վագրիկին։